թող թիմերի մեկնարկ այն կազմերին եւ այսպես սկսենք հյուրերից Արարատ Արմենիա դարպասապահ համար 33 Դմիտրի Աբակումով Պաշտպանությունում աչից համար 22 Արթուր Դանիելյան ձախից համար 2 Սերխիո Գոնսալես կենտրոնում համար 29 Վլադիմիր Խոզին եւ համար 15 Դմիտրի Գուզ դրանք Արարատի ֆուտբոլիստերը Պետրոս Ավետիսյան կարող է հարվածել, մի փոքր ձախ տարավ գնդակը հարվածեց, բայց կենտրոնով եւ բարձր։ Ավետիսյան ու Արարատ Արմենիան դա շատ լավ է գիտակցում, այսօր միավորներ կորցնելու։ Անտոն Կոբյալկո եւ վրիպես Կոբյալկոն գերազանց խաղաց Միխայիլ Պետրուշենկովը, կրկին ասովորաբար պաշտպանության կենտրոնում է խաղում, բայց Արթան Մինասյանը նրան վստահել է աշեզրում Ալեք Ջունիոր արված եւ գոլ։ Այ եւ Անտոն Կոբյալկոն քիչ առաջ խոսում ենք այս ֆուտբոլիստի մասին, որ մյուս անգամ կարող է պատժել։ Ահա այդ մյուս անգամը, ահա այն հնարավորությունը, որ Արարատի պաշտպանները տվեցին Անտոն Կոբյալկոին։ Ֆանտաստ Պողոսյան, Բադոյան Շրջվեց Բադոյանը, Յակովլևին է փոխանցում, Աբակումովը դուրս եկավ եւ ֆիքսեց գնդակը ճիշտ։ Խաղարկեցին անկյունայինը Ալեք Ջունիոր դեպի Տուգանային դրա Պարակ Խոզին եւ 2-0։ Արարատ Արմենիան հաղթանակի շատ լուրջ հայտ է ներկայացնում, Արարատը հիմա պետք է գերմարտկային ջանքեր գործադրի գոնե ոչ ոքի կորզելու համար, շատ վստահ մեկնա Լիմա Պետրոս Ավետիսյան այս անգամ ստացվեց փոխանցումը Կոբյալկո Սաֆարյանը վերջին պահին պարզեց ոտքը եւ փակեց հարվածի ճանապարհը Անկյունային Լիման է իրացնում Արթուր Դանիելյան ուժեղ էր այս հարվածը Միտք հաղորդել Արարատի գրողներին այս ֆուտբոլիստը շատ լավ է տեսնում խաղադաշտը լավ փոխանցումների հետ իրապետում կորցրին գնդակը Պետրոս Ավետիսյան մենմենակ է մնացել եւ 3-0 Իշքան գեղեցիկ հարվածեց Պետրոս Ավետիսյանը փայլուն պարզապես եւ Պետրուշենկովը ոչինչ անել չէր կարող Երբ մենմենակ է սպնում դարպասապայի դեմ այսպես սառնասիրտ պետք է գործես Բարձրագույն խմբի առաջնության 29-րդ տուրի Արարատ Արմենիա հանդիպան երկրորդ խաղակեսը արդեն մեկնարկեց առաջին խաղակեսից հետո Արարատ Արմենիան վստահ հաղթանակ է տոնում 3-0 հաշվով հաջողության են ասել Անտոն Կոբյալկոն, Վլադիմիր Խոզինը եւ Պետրոս Ավետիսյանը ընդհանուր առմամբ առաջին խաղակեսը անցավ հյուրերի բացահայտ առավելությամբ եւ Խոզինը երկար փոխանցում է կատարում աչ եզր Լիմա Մտնում է Տուգանային հրապարակ, խորքից միանում է Դանիելյանը, հարված, բարձր է։ Առաջ Լիման այս եզրը հաճախ են օգտագործում Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները, Ավետիսյան մի փոքր ձախ տարավ եւ կորցեց հեռավոր անկյունը գրավել։ Դոնդոմբեն կրկին կոպից սխալ է թույլ տալիս, Ավետիսյան, Կոբյալկո, Լիման է գնում առաջ։ Ազատ տարածություններ կան, կարելի է հարվածել այստեղից, Ավետիսյան գոլ։ 4-րդ գնդակն է ուղարկվում Արարատի դարպասը, առաջնության առաջատար Արարատ Արմենիան։ Գերազանց կոմբինացիա, փայլուն հակագրող, որը ավարտեց Պետրոս Ավետիսյանը այդպիսի դիրքից վրիպելու իրավունք չուներ, կատարեց Բադոյանին։ Եվ հապտոկված է գրողում հիմա Արարատը Սիմոնյանը հարվածում է եւ գոլ։ Անատական վարպետությունը վերջո ցույց է տալիս Արտյոմ Սիմոնյանը։ Նա կարող է այսպես խաղալ, նա կարող է շատ ավելին անել իր ներուժով։ Արտյոմ Սիմոնյանը շատ բարձր է փոքրիչ թուլացնելով եւ ուժեղացնելով հարձակման գիծը Ալեք Ջունիոր, լույս եւ գոլ չի արձանագրվում, կաշխավեց դուրս վիճակ։ Բադոյան Սիմոնյան ձախից Յակովլևը առանց հսկողության է մնացել։ Ահա նկատեց Սիմոնյանը, Յակովլև, Յակովլև! Պահեց գնդակը ի վերջո Դմիտրի Աբակումովը։ Չէր նկատել Արթուր Դանիելյան։ Տեղի են ունենում սեփական կիսադաշտում։ Ալեք Ջունիոր Կորպողոսյանը հեռացրեց կրկին Ալեք Ջունիոր։ Փոխացում Պետրուշենկով հեռացրեց եւ Լիմա այստեղից պետք է գրավեր դարպասը Լիման բնական է շատ լավ դիրքում ստացավ գնդակը ոչ ոք չեն խանգարում եւ
հիմա դու արդեն Կարենային հատվածի առաջին հանդիպումները ցույց տվեցին, որ լեգիոներները մրցունակ չեն մեր առաջնության մակարդակով և ժամանակը ցույց տվեց, որ նրանք ավելի լավ կարող են հանդես գալ, քան շագերտավոր խոստումնալից լեգիոներները վտանգավոր ևս բանանցի պատրաստած ծրագրին, իսկ տուրը կեզրափակվի կիրակի օրը մարզային դերբիով, Արատ Արմենիայի ևս մեկ գրող դարպասապան է հրաստում, փորձեց շրջադարձ արված կատարել Դավիդյանը, և հիմա միգուցե Վուկոմանովիչ և գոլ, Արատը կրճատեց հաշվի տարբերությունը, Արատ Արմենիայի պաշտպանները թուլացրել էին զգոնությունը և Արատը օգտվեց դրանից, Դեյան Վուկոմանովիչ Շահինյանը լավ փոխանցում կատարեց, Քոչարյանը և ընդունում է գնդակը, հիմա Արատի արձակվողը հարվածում է Սուրանկյան տակ, Աբակումով է հեռացրեց գնդակը, կարող է դել չավելացնել, եղան ընդհատումներ, բայց հանդիպման երկը վճռված է, կարելի էր նույնիսկ ոչինչ չավելացնել, Արթուր Դանիելյանը խփում է 6-րդ գնդակը, ինչպեսի ծիծաղելի սխալ են դալիս Արատի պաշտպանները, չկարողացան հեռացնել գնդակը, Արթուր Դանիելյանը ոչինչ չանելով պարզապես կանգնելով այն կազմդարարի հանդիպման ավարտը, Արատ Արմենիան 6-2 հաշվով հաղթանակ տոնեց Արարատի նկատմամբ, Արարատյան դերբիում այս անգամ անհավասար